հալածյալներ, չէի ասի, կա հալածյալների ես չեմ գտնում, որ կա, նորից որ միգուցե շատ էլ հետաքրքիր չլինի, որ նորից իրավական հարթություն բերեմ, ընդհանրապես ես չեմ կարծում, կա հալածյալներ այս փուլում կա, որտեղ հակառակը քաղաքական հեղափոխությունը բերեց ժողովրդավարության հետագա ընդլայնմանը, արդարության դիֆիցիտի վերականգնմանը, այս առումով մենք պետք է արձանագրենք, որ քաղաքական հեղափոխության արդյունքում այդ տիպի խնդիրներ լուծվել են։ Հիմա ակտուալը մնում է տնտեսական հեղափոխությունը, որի հետ կապված մենք մեր մոտեցումները ունենք։ Այսինքն կարող ենք ասել, որ Միրան Պողոսյանի հայտարարությունը, որ ինքը քաղհալածյալ է, այդքան էլ իրականությանը չի համապատասխանում։ Անձամբ ես չեմ գտնում, որ այստեղ քաղհալածյալի խնդիր մենք կարող ենք լուծել։